Հայաստանի օլիմպիական հավաքականի սիրելի մարզիկներ, հարգելի մարզիչներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար եւ նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ Հայաստանի Հանրապետությանը Փարիզի օլիմպիական խաղերում պատվով ներկայացնելու համար։ Նախորդ շրջանում մենք իհարկե միասին աշխատել ենք եւ կառավարությունը փորձել է հնարավորը անել, որպեսզի հարմարավետ պայմաններ ստեղծի մեր հավաքականի համար օլիմպիական խաղերին մասնակցելու առումով։ Իհարկե բոլորս հույս ունենք, որ մենք նաև օլիմպիական ոսկիներ կունենանք, բայց սպորտը սպորտ է եւ միշտ չի, որ ցանկությունները իրականություն են դառնում։ Մենք պետք է ճիշտ վերաբերմունք ձևավորենք այս իրադրության նկատմամբ, վերլուծենք նախորդ շրջանում մեր կատարած աշխատանքը, հասկանանք ինչն է արդյունավետ, ինչն է պակաս արդյունավետ, ինչն ենք ճիշտ արել, ինչն ենք սխալ անել եւ պատրաստվենք հաջորդ օլիմպիադային։ Եվ ուրախ կլինեմ, եթե դիտարկումներ ունենաք այս ընթացքում կառավարության ընդունած ծրագրերի իրականացրած գործողությունների մասին, ինչն է, որ ընդհանուր առմամբ դրական եք համարում, ինչն է, որ այնքան էլ արդյունավետ չէ, եւ առաջիկա շրջանում մենք իհարկե այս վերլուծական աշխատանք կկատարենք եւ կփորձենք ավելի կոնկրետացնել մեր անելիքները։ Ընդհանուր առմամբ մեր քաղաքականությունը, ինչպես նախկինում հայտարարել ենք, շարունակում է մնալ նույնը։ Մեր սպորտի ֆունդամենտալ պրոբլեմներից մեկը ակնհայտորեն մեր մարզական ենթակառուցվածքների բացակայությունը կամ ցածր որակն է, եւ ուրախությամբ պիտի ասեմ, որ այսօր մեծ մասշտաբի մարզական ենթակառուցվածքներ են ստեղծվում հանրապետությունում, այդ թվում համագործակցված նաև ոլորտի մեր հայտնի մարզիկների հետ, այդ թվում մեր հանձնառությունը օլիմպիական չեմպիոնի անունով ունենալ մարզադպրոց շարունակում է մնալ տեղում։ Մենք նաև իհարկե նոր ծրագրեր ենք իրականացնում, ես անհամբեր սպասում եմ հաջորդ փուլի մեկնարկին, որը, եթե ճիշտ եմ հասկացել նախարարին, առաջիկայում մենք կսկսենք գործարկել նաև մասնավոր պետություն համագործակցությամբ, մենք մարզերում մարզական ենթակառուցվածքներ կստեղծենք, այնպիսի կենտրոններ, որ Երևանում ընդունված է անվանել ֆիթնես կենտրոններ, լողավազանով եւ այլ մարզական ենթակառուցվածքով։ Գաղափարը հետեւյալն է, որ մենք համաներդրմամբ, ըստ ամենայնի մեծ ամասնությունը ներդրման կանի կառավարությունը եւ ոլորտի պրոֆեսիոնալ ընկերություններ, որոնք մարզական ենթակառուցվածք կառավարելու փորձ ունեն որպես բիզնես, մենք կկառուցենք համատեղ նախագծերով մարզերում այդպիսի կենտրոններ եւ կառավարումը կհանձնենք պրոֆեսիոնալ ընկերությունների, եւ այստեղ կարեւոր, որտեղ այդ ֆիթնես կենտրոնները հիմնականում կաշխատեն վճարովի սկզբունքներով, բայց նաեւ մենք այդ կենտրոններում երեխաների այցելությունները կֆինանսավորենք, ինչպես դպրոցն ենք ֆինանսավորում երեխայի թվով, ամեն կենտրոնի որոշակի քվոտա կհատկացվի, որպեսզի նաև երեխաները, որտեղ այդ մարզական խմբակրերին մասնակցում են, նրանց մասնակցությունը ֆինանսավորենք։ Ընդհանուր առմամբ կարծում եմ, որ մենք էլի նախորդիվ ես այս մասին ասել եմ իմ ընկալումը, մենք սպորտին պետք է վերաբերվենք որպես տնտեսության ճյուղը։ Ես չգիտեմ, այս նախադասությունը ձեզ համար լավ է հնչում, թե վատ է հնչում, այսինքն ինչքանով է հաշտ ես նախադասանել, բայց կառավարության տեսանկյունից այդպես է, որովհետև ամենակարևոր տնտեսական բաղադրիչը հետևյալն է. կա ներդրում, կա ճիշտ կառավարում, կա արդյունք, չկա ներդրում, չկա ճիշտ կառավարում, չկա արդյունք, եւ իհարկե այստեղ էլ մեր հավաքական իմացությունը շատ կարևոր է, հաղորդակցությունը մշտական ոլորտի եւ կառավարության։ Ես շատ կարևորում եմ նաեւ, որպեսզի ֆեդերացիաների հետ մեր աշխատանքը լինի առավել համակարգված, փոխադարձաբար ըստեղության կառավարությունը իր գործողությունների թափանցիկությունը լիարժեք ապահովում է, եւ մենք ակնկալում ենք, որ ֆեդերացիաները նույնպես առնվազն պետական բյուջեից ստացվող միջոցների ծախսման մասով լինեն թափանցիկ, որպեսզի մենք իմանանք, թե ինչ ուղղություններով է ծախսվում եւ հնարավորություն ունենանք գնահատել արդյունավետությունը։ Ընդհանուր առմամբ պիտի ասեմ, որ կարծում եմ շատ լավ փաստ է, որ մենք Փարիզում օլիմպիական խաղերում նոր սերնդի բավականին թվով մարզիկների տեսանք, որոնց հետ մենք հույսեր ենք կապում
Եվ իհարկե մեր աջակցության ծրագրեր, ինչպես նախանշված են, կշարունակվեն եւ ամփոփելով կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ, ձեր նվիրումի, ձեր ելույթների, ձեր ջանքի համար։ Կարծում եմ գիտեք եւ պատկերացնում եք, թե մենք բոլորս ինչպիսի մեծ հուզումով ենք սպասել լուրերի։ Ես նախորդ անգամ չգիտեմ ասել եմ, թե չեմ ասել, ես ինձ համար գնալով ավելի ու ավելի դժվար է լինում հետևել առնվազն ուղիղ եթերում մեր մարզիկների մրցելույթներին, որովհետև մենք հիմնականում կարճ ժամանակ տևող մրցաձևերում ենք ելույթներ ունենում, բայց ես հիմա չգիտեմ ինչքանով կնեղանակ դրանից, բայց գրեթե դադարել եմ հետևել, որովհետև էմոցիոնալ բանը, ծանրաբեռնվածությունը երբեմն շատ է, դրա համար նախընտրում եմ, որ ինձ կողքից արագ գրեն, թե ինչ է տեղի ունեցել, տեղի ունեցել, թե չի տեղի ունեցել։ Եվ բայց մյուս կողմից էլ ես մեղավոր եմ ինձ զգում, դրա համար եթե անկեղծ ասեմ, որովհետև ինձ թվում է, որ ինչ-որ մի հատ ջանք կար, որ ես պետք է գործադրեի ու տենց էլ չգործադրեցի։